Ծանոթանանք այս մարդու հետ։ Նա ֆերմեր է, որը արտադրում է, ինչպես տեսնում ենք, խնձորներ։ Այստեղ խնձորի գինն է, գին, իսկ այստեղ տարիները։ Փոքրիկ գծապատկեր ունենք։ Այս մարդը տարեկան արտադրում է 1 միլիոն ֆունտ խնձոր։ Իսկ մյուս կողմում գործարան է, որը մթերում է խնձորներ եւ այդ խնձորներից համեղ թխվածքներ պատրաստում։ Երբ նայում ենք տարեկան գներին, տեսնում ենք, որ եթե առաջին տարում գինը 0.30 ֆունտից բարձր է, այս մարդը բավականին կուրախանա, քանի որ կարող է բարձր գնով վաճառել խնձորները։ Հաջորդ տարին խնձորի գինը իջնում է, դառնում է 0.10 ցենտ, այս դեպքում նա տխրելու է, նույնիսկ իր ծախսերը չեն ծածկվելու։ Մյուս տարի ավելի է իջնում, հետո կտրուկ բարձրանում է, այստեղ կրկին իրավիճակը լավանում է, հետո նորից ընկնում։ Տեսնում ենք, որ խնձորի գները անկանխատեսելի են։ Հիմա դիտարկենք մյուս կողմից։ Այս գործարանի տնօրենը, եթե առաջին տարին տեսնում է, որ խնձորի գինը բարձր է, տխրելու է, քանի որ արդեն բարձր գնով է մթերելու, երկրորդ տարին հենց իջնում է 0.10 ցենտ, նա շատ կուրախանա, որտեվ շատ էժան գնով կվերցնի խնձորը։ Հետևաբար տեսնում ենք, որ այս երկու մարդկանց գործունեության մեջ շատ մեծ անկայունություն կա։ Առաջին այս մարդը վախում է գների շատ իջնելուց, երբ որ լինի 0.10 ցենտ, իր ինքնարժեքը չի ծածկվի և նա նույնիսկ կարող է սնանկանալ։ Մյուս տեսանկյունից այս մարդը սկսում է վախենալ, որ եթե հանկարծ գինը շատ բարձր լինի, իր թխվածքների արժեքը շատ կբարձրանան, այդ դեպքում ինչպես այս մարդը կսնանկանա։ Երկու մարդն էլ ունենում են մեծ կորուստներ, հետևաբար նրանք պետք է այս խնդրի ինչ-որ լուծում գտնեն։ Ենթադրենք որոշեն, որ անկախ այս գնային տատանումից, նրանք ինչ-որ կոնկրետ հստակ ֆիքսված գնի սահմաններում կկատարեն արկ և վաճարկ։ Այսպիսով երկու կողմերը կարող են որոշել կնքել պայմանագիր։ Ենթադրենք սա մեր պայմանագիրն է, այսպես։ Պայմանագրի համաձայն, համարենք X կազմակերպությունը, պարտավորվում է գնել այս մարդու խնձորը ինչ որ Y գնով որոշակի հստակ ֆիքսված օր, ենթադրենք, թող լինի նոյեմբերի 15-ը։ Այս պարագայում ֆերմերը պարտավորվում է պայմանագրով ֆիքսված օրը հանձնել իր 1 միլիոն ֆունտ խնձորը։ Իսկ արդեն գործարանի տնօրենը պարտավորվում է այդ խնձորի համար վճարել և ձեռք բերել գումարը։ Սրա օգուտները որն են, որ եթե նրանք, օրինակ, այս կետում համարեք 0.20 ցենտը, պայմանավորվում են, որ պետք է գնեն և հանձնեն, ստացվում է, այս մարդը ունենում է պարտավորություն կոնկրետ այս ժամանակահատվածում հանձնել խնձորը, դա իր պարտավորություններն են, 1 միլիոն ֆունտի չափով, իսկ մյուս կողմը պարտավորություն է կրում, որպեսզի հենց այս օրը գնի չափով ձեռք բերել գնել այս ամբողջ խնձորը։ Հետևաբար ինչ է տեղի ունենում։ Մեր ֆերմերը ապահովագրում է իրեն այս գների տատանումից և գիտի, որ կոնկրետ գնով վաճարելու է, ծածկելու է իր ծախսերը, վճարելու է աշխատողներին, հողի հարկը և այլն, իսկ մեր գործարարը գիտակցելու է, որ խնձորը, որը նա ձեռք է բերում, ունի հստակ գին և կարող է իր ծախսերը կազմել դրան համապատասխան։ Այսպիսով այս պայմանագիրը կոչվում է forward պայմանագիր։ Սա շատ լավ գործիք է փոխադարձաբար շահավետ աշխատելու համար։